Մարդիկին Աբրահամյանը երկար պատրաստվել էր ելույթին, բայց շատ կարճ մնաց, ինչև է, պարոն Գրիգորյան, ես կխնդրեմ այն, ինչ հիմա լսեք, փոխանցեք նաև տիկին Աբրահամյանին. Տիկին Աբրահամյանը քաղաքական նկուղից հանել էր հիշողություններ, որի պատասխանները վաղուց տրված են և որի համար ինքը հաստատ ծափերի չի արժանանալու։ Հավատացեք, կյանքում պատահել է այնպես, որ ես գիտեմ, թե ինչ է նշանակում, երբ սեփական խոստումները չկատարելու համար դու ընկնում ես հոգեբանական և բարոյական ցայտնոտի մեջ։ Ես հասկանում եմ ձեզ, իմ հարգելի գործընկերներ։ Եվ միջև Հայաստանի Հանրապետության վարչապետի չկատարած խոստումները ձեր փխրուն ուսերի վրա վերցնելը, իմացեք և գիտեցեք և հետագայի համար պետք կգա նաև, որ դա անշնորհակալ գործ է։ Եվ այն, ինչ դուք այսօր անում եք, իսկապես անշնորհակալ գործ է։ Չի կատարվել խոստումը, չի կատարվել, հարգելի գործընկերներ, բայց ես հասկանում եմ ձեր բարոյական և հոգեբանական ցայտնոտը։ Շնորհակալություն, իսկ հիմա Երևանի քաղաքապետի արկածների մասին, ձեր սիրելի Երևանի քաղաքապետի։ Ուրեմն, մեր Երևան քաղաքի քաղաքապետ Հայկ Մարությանը հավաքել է Երևանի քաղաքապետարանում աշխատող իր գործընկերներին, խելքելքի են տվել և որոշել են, որ իրենք շատ են աշխատում, չգնահատված են և պետք է ավելի շատ վարձատրվեն, որպեսզի ավելի շատ աշխատեն և ավելի շատ ծառայեն Երևան համայնքին։ Եվ պատկերացրեք, ինչ է ստացվել, շատ անհարմար մի բան է ստացվել, պարոն Հայկ, ստացվում է օրինակ, որ Երևանի քաղաքապետը կստանա 1.200.000 դրամ, մոտավորապես այնքան, ինչքան ողջ հանրապետության վարչապետը, պատկերացրեք, ոչ միայն Երևանի վարչական շրջանի ղեկավարը, այլև ղեկավարի տեղակալը կվարձատրվի ավելի շատ, քան մարզպետը, վարչական շրջանի ղեկավարը, ղեկավարի տեղակալը և մարզպետը, համեմատեք մասշտաբները։ Ով կբացատրի ինձ, ինչ է անելու Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի ղեկավարը, որ պետք է օրինակ ավելի շատ վարձատրվի, կամ ազգային անվտանգության ծառայության պետը կամ ոստիկանապետը։ Կամ խոսենք քաղաքապետի տեղակալների մասին։ Քաղաքապետի մի տեղակալը հունվար ամսին Ծաղկաձոր հանգստի գոտուց երևանցիներին կյանքի դասեր էր տալիս, կոչ էր անում աղբով չզբաղվել, մյուս տեղակալն էլ այնքան անկարող ունակ դուրս եկավ կոմունալ բեռը քաղաքի վերցնելու, որ ստիպված հույսը մնաց նորից Կամո Արեյանի վրա։ Եվ այս պայմաններով հարգելի գործընկերներ Երևանի քաղաքապետանում բարձրացնում են աշխատավարձեր։ Քանի որ Երևան քաղաքը պետական բյուջեից ստանում է դոտացիաներ, այդ որոշումը ավականու կողմից ընդունվելուց հետո ես պահանջելու եմ, որպեսզի Երևանի դոտացիաները և սուբվենցիաները վերանայվեն, որովհետև Երևանը, եթե այդքան ինքնաբավ է, որպեսզի 2 միլիարդ դրամով ավելացնի բյուջեի բեռը, ուրեմն դրանք չպիտի տրվեն։ Ես սա ցավով նշում եմ որպես Երևանի ավականու նախկին անդամ և ամենայն լրջությամբ որպես Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր։